Կառավարությունում փոփոխությունները շարունակվում են։ Վարչապետի առաջարկով նախագահ Արմեն Սարգսյանը Վաղարշակ Հարությունյանին նշանակել է պաշտպանության նախարար։ Մեկ այլ հրամանագրով Արմեն Սարգսյանը Դավիթ Տոնոյանին ազատել է պաշտպանության նախարարի պաշտոնից։ Տոնոյանը Հայաստանի ռազմական գերատեսչությունը ղեկավարում էր 2018 թվականից, իսկ մինչև այդ 1 տարի ղեկավարել է արտակարգ իրավիճակների նախարարությունը։ 2010-ից 16 թվականներին եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Մինչև հրաժարականը Դավիթ Տոնոյանն ուղերձով հավաստիացրել է, որ իր ղեկավարած գերատեսչության և զինուժի անձնակազմն առաջնորդվել է հայրենիքի առաջ պատասխանատվության ու հանուն հաղթանակի ոչինչ չխնայելու սկզբունքով։ Ինձ համար պատիվ եմ համարում, որ հնարավորություն ունեցա երկար տարիներ մասնիկը լինելու ֆանատիկ այս թիմի, որը դեռ երկար է ծառայելու հայրենիքին։ Համոզմունքս նույնն է, հայոց բանակը ուժեղ է և հզորանալու է ավելի։ Այս պահին պաշտոնավարումս դադարեցնելը կրկնակի դժվար է, քանզի սովորություն չունեմ հեշտ ու ընդունված ճանապարհը բռնելով խուսափել բարդ իրադրության մեջ հայտնվելուց, եթե նժարին պետությանն ու ժողովրդին ծառայել չծառայելն է դրված։ Նույն սկզբունքով եմ առաջնորդվել նաև 2018 թվականի գարնանը, բայց ստեղծված իրավիճակը կարիք ունի լիցքաթափման և ուզում եմ, որ իմ հեռանալն ընկալվի այդ տրամաբանության մեջ։ Ապա Հանրապետության նախագահն ընդունել է պաշտպանության նորանշանակ նախարար Վաղարշակ Հարությունյանին։ Գեներալ լեյտենանտ Վաղարշակ Հարությունյանն Արցախյան պատերազմի մասնակից է, Վազգեն Սարգսյանի և Ռուսաստանի պաշտպանության նախարար Պավել Գրաչովի կողմից պարգևատրվել է անվանական զենքով։ Պաշտպանության նախարարի պաշտոնը ստանձնում է երկրորդ անգամ։ Առաջին պաշտոնավարումը եղել է 1999-ից 2000 թվականներին։ Այս տարվա օգոստոսից Հարությունյանը վարչապետի գլխավոր խորհրդականն էր։ Նախագահի մեկ այլ հրամանով Մեսրոպ Առաքելյանը նշանակվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար, նույն պաշտոնից ազատվել է Զարուհի Բաթոյանը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնը ստանձնել էր 2019 թվականի հունվարի 18-ին։ Նոր նշանակում կա նաև արտակարգ իրավիճակների նախարարությունում։ Ֆելիքս Ցոլակյանն ազատվել է արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնից, որը ստանձնել էր 2018 թվականի հոկտեմբերի 4-ին։ Նույն պաշտոնում նշանակվել է զինված ուժերի գեներալ-մայոր, Հայաստանի 5-րդ բանակային կորպուսի հրամանատար Հայաստանի ազգային հերոս Անդրանիկ Փիլոյանը։ Այս կադրերում 1989-ի վերջերին կազմավորված Մասիս կամավորական ջոկատի ազատամարտիկներն են մասնակցել են Հայաստանի սահմանամերձ գյուղերի ու Արցախի Շահումյանի, Քաշաթաղի և Ֆիզուլիի, Հադրութի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին, իսկ այս կադրերում Անդրանիկ Փիլոյանն է։ Անդոջան, գործերը ոնց ախպրջան։ Լավ է։ Ցենտը ախպջի։ Դավես, Սավետ տանը։ Մասիսի արքաներ։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։